Բարևի սիրելի ազգակիցներ, Վարդանան ձուցահանդես է ողջունում է ձեզ։ Սիրելի ազգակիցներ, այսօր մենք շարունակում ենք մեր զրույցը պատմաբան քաղաքագետ, Մատենադարանի, Երևանի Մատենադարանի ավագ գիտաշխատող, Հայաստանի ամերիկյան համալսարանի դասախոս Արմեն Այվազյանի հետ։ Ուրեմն այսպես, ընդհատեցիք մենք մեր զրույցի անցած հաղորդմանը, սիրելի Արմեն, երբ խոսում էինք դրսի ոտարների վերաբերմունքի մասին հայ պատմագիտության, ընդհանրապես հայոց մասին, ինչպես նաև անդրադարձանք այս գրքին Հայաստանի պատմության լուսաբանումը ամերիկյան պատմագիտության մեջ, և ամերիկացիների, և հայերի կողմից, որ իսկապես բացասական երևույթ էր, այլ իմաստով, ոչ որ խեղաթյուրվում է հայոց պատմությունը, և ցավոք սրտի նաև մերոնց կողմից, և ես քեզ հարցրի անցյալ հաղորդմանը, թե լավ ինչու, օտարը որ անում է սա հասկանում ենք, մերոնք ինչու են սա անում, և ես ուզում եմ ինքս դրա պատասխանը տալ, որ ինչ դաժան է հնչում երևի, բայց ասում եմ փողը քաղցրվան է, տեսե, փողը քաղցրվան է։ Պատասխանն այն է, որ մերոնք չեն, դրանց պետք է համարել արդեն ոչ թե մերոնք, այլ ինչ-որ այլ կատեգորիայի մեջ դնել։ Ես կուզեի ավելի շատ անդրադառնայինք ազգայնականության այն դրսևորումներին, հայրենասիրության այն դրսևորումներին, որ հայ ժողովուրդը ցուցադրել է շատ ավելի վաղ, քան այդ նույն դրսևորումներն առաջացել են, այդ նույն երևույթներն առաջացել են արևմուտքում, Եվրոպայում, հայրենիքի գաղափարը օրինակի համար, Հայաստանում առաջացել է շատ ավելի վաղ, քան Եվրոպայում, ազգերը, հայրը որպես ազգ, նույնպես ձևավորվել են շատ ավելի վաղ, սրա դրսևորումները շատ հստակ են, օրինակ այս երկու աշխատությունները, որոնք իմ մեկ անտիպ մենագրության տարբեր գլուխներ են, մենագրության վերնագիրն է հայկական ինքնության և ազգայնականության կազմավորումը, հիմա երկու տարբեր գլուխներ են, մեկը հայ զինվորականության պատվող վարկականումն է 4-5 տարեով, մյուսը լեզվի հարցերին է անդրադառնում, 4-5 տարերում պարզվում է, որ հայ զինվորականությունը ունեցել է մի հստակ պատվող վարկականում, Code of Honor, եթե անգլերեն ասենք, կամ Codex Chestii ռուսերենով, որտեղ 8 հիմնական հանձնառությունների մեջ, որ հայ հրամանատարը, հայ զինվորականը պրոֆեսիոնալ վերցնում էր իր վրա, այդ 8 հանձնառությունների մեջ առաջինը հայրենիքին ծառայելն էր։ Սա, գիտեք, մեզ կարող է սովորական թվալ, նրանց հատկապես ովքեր կարդացել են մեր պատմիչներին, կարդացել են Ռաֆու Սամվելը, մյուս պատմավեպերը, սա կարող է սովորական թվալ, բայց եթե համեմատելու լինենք եվրոպական իրականության հետ, արևմտյան իրականության հետ, այնտեղ նույն երևույթներն առաջացել են 16-ից մինչև 20-րդ դարը ներառյալ, ահա այդ հատվածում։ Ես կուզեի ընթերցել 1-2 հատված այս գրքից, որպեսզի պարզվի, թե ինչի մասին եմ ես ասում։ Տեսեք, Մանդել Մամիկոնյանը 4-րդ դարում, սա այնպես ինչպես ներկայացրել է Փաստոս Դուզանդը, 4-5 տարի պատմիչ, Մանդել Մամիկոնյան սպարապետը, հանձնելով իր իշխանությունը Արտաշիրին, Մահվան Մահիճում էսպես է պատվիրում նրան, ասում է, պատերազմիր և անձը քո զոհիր հանուն հայոց աշխարհի, ինչպես քաջ նախնիներ են այս աշխարհին սիրահուժար զոհաբերել իրենց կյանքը։ Հայոց զորքերի գլխավոր հրամանատարի, հայրենիքի անձնազոհության համար կյանքը զոհելու այս պատվիրանը, հասկանում եք, հայ զինվորականության, այդ ժամանակաշրջանի զինվորականության պրոֆեսիոնալ արժեհամակարգի մաս էր և գլխավոր մասներ, ելակետային մասներ։ Այս նույն հատվածը մեր մյուս պատմիչների մոտ էլ մենք այս նույն դրույթը հանդիպում ենք, օրինակ Մովսես Խորենացին պատմում է մեր հայ ռազմիկ թագավոր Արամի մասին, ասում է, թե սա աշխարհասեր և հայրենասեր մարդ լինելով լավ էր համարում հայրենիքի համար մեռնել, քան տեսնել, թե ինչպես օտարածինների որդիք ոտնակոխ են անում իր հայրենիքի սահմանները
Եվ օտար մարդիկ դիմում են իր արյունակից հարազատների վրա։ Հարևան Բյուզանդիայում հայրենիք տերմինը առաջացավ 9-10 տարից սկսած։ Մինչդեռ Մոսես խորենացումով 5-րդ տարից սկսած մենք հանդիպում ենք այս հայրենիք տերմինին։ Մեր մյուս պատմիչների մոտ հայրենիք տերմինը շատ հստակ ձևակերպված է հայոց աշխարհ, հայոց թագավորություն, հայոց երկիր այս առակապակցություններում։ Փաստորեն Բյուզանդի մեկ այլ գլուխ հստակ տալիս է հայ զինվորականության այդ արժեհամակարգի գլխավոր 8-րդը։ Այդ ես կուզեի կարդալ ոչ թե Փաստորեն Բյուզանդի հատվածը, թե այդ այլ արժեք պարզապես ժամանակ չունեմ։ Ես հետաքրքրի այդ 8 դրույթները ինձ հետ ասում են։ 8 դրույթները կարելի է ուրեմն ներկայացնել այսպես. Ես կարդամ Փաստորեն Բյուզանդը ինչպես է գրել, և թե ինչպես են դրանք որ դրույթն են ներկայացնում։ Տեսեք, Փաստորեն Բյուզանդի 5-րդ դպրության 20-րդ գլուխը հայոց մուշեղ ստարապետի մասին, այդպես է կոչվում է, ես կարդում եմ։ Հայոց քաջ զորավարը և ստարապետը Մոշեղը իր ամբողջ կյանքում լի էր մեծ եռանդով և նախանձախնդրության։ Առաջին, ես եմ համարակալել, նա հավատարմությամբ ու արդար վաստակով, ճանասիրությամբ ու մշտապես ծառայում էր հայոց աշխարհի և թագավորության համար։ Զոր ու գիշեր նա գործի մեջ էր, ջանում ու ճգնում էր պատերազմի ճակատներում և երբեք թույլ չէր տալիս, որ հայոց աշխարհի սահմաններից գետ մի կորուչակ փող օտարվի։ Նա կյանքն էր դրել իր երկրի համար։ Ուրեմն, սա առաջին դրույթն է, որն է հավատարմություն և անձնված ծառայություն անկախ Հայաստան աշխարհին, երկրին ու թագավորությանը։ Ընդ որում, յուրաքանչյուր բառ այս դրույթների մեջ նշանակություն ունի։ Օրինակ, տեսեք, թե ինչ ասում։ Ասում է նա հավատարմությամբ ու արդար վաստակով, ճանասիրությամբ ու մշտապես ծառայում էր հայոց աշխարհի և թագավորության համար։ Հատուկ շեշտված է արդար վաստակի գաղափարը, այսինքն նա չէր զբաղվում, չգիտեմ, կողոպուտով կամ չգիտեմ ինչով և այլն և այլն, արդար վաստակով զոր ու գիշեր աշխատում։ Համ ասեմ բենզինի գործը չէր վերցրել, սիգարետի գործը չէր վերցրել։ Կարելի է այդպես է մեկնաբանել։ Երկրորդ դրույթը, ասում է, նա կմեռնե քաջի անվան համար, սա ո՞րն է, սա ասպետական պատվի և համար ունի ամբից պահպանման, հարկ եղազդեպում նաև կյանքի գնով պահպանման դրույթն է։ Սա համեմատելի է եվրոպական ասպետների և ճապոնական, ասենք, սամուրայների նույն նմանատիպ դրույթների, որոնք ավելի ուշ շրջանի դրույթները։ Երրորդ դրույթն է, նա ասում է, նա կմեռներ իր բնիկ տերերի համար, ուրեմն սա ինչն է, բնիկ տերերը նկատի ունի արշակունի թագավորներին, բնիկ տերերին, այդպես են անվանված Փաստորսի հայոց պատմության մեջ։ Ուրեմն հավատարմություն և անձնորդ ծառայություն Հայաստանի պետական համակարգի ամենակարևոր նվիրագործված հաստատությանը, Հայաստանի թագավորին։ Չորրորդ կետն է, սա շատ անսովոր կետ է, չորրորդը և առաջին կետերը շատ անսովոր են։ Ասում է նա կմեռներ իր երկրի բնակիչների համար, սա հավատարմություն և անձնորդ ծառայություն Հայաստանի ժողովրդին, բոլոր բնակիչներին անխտիր, անկախ նրանց սոցիալական ծագումից և դիրքից։ Եվ սա ոչ միայն այս գլխում է Փաստոսը այս մասին խոսում, այլև մի շարք ուրիշ գլուխներում, որոնք նույն բանը բացահայտում են։ 5-րդն է, քրիստոնեական հավատի համար, Աստծուն հավատացող և Քրիստոսի անունով մկրտված ժողովրդի համար։ 6-րդն է, իր քույրերի և եղբայրների համար, ուրեմն սա արդեն նվիրվածությունն է ընտանիքի, հայ զինվորականի։ 7-րդն է, իր մերձավոր տոհմակիցների համար, ուրեմն նվիրվածություն տոհմակիցներին։ Ասում են, ակնարկներ 8-րդ կետը, հանուն հավատարիմ և առաքինի այն բարեկամների, որոնք զորավար մուշեղի հետ մշտապես եղել են հերոսական կռիվների մեջ և կյանքը զոհաբերել հայրենիքի համար։ 8-րդ կետը հավատարմություն զինակիցների։ Այսինքն գոնե թոշակ կնշանակեր։ Եվ գիտեք, և ասում են, երբ մահն արհամարելով իր կյանքի բոլոր օրերում ծառայումներ իր բնիկ արշակունի դերերի համար։ Այստեղ ամենահետաքրքիրն ի՞նչ է։ Ուրեմն, եթե համեմատենք ավելի հայտնի և ուսումնասիրված պատվո վարքականոնների հետ, եվրոպական ասպետների, ճապոնական սամուրայների, շատ կետեր համընկնում են ամբից պատվի պահպանումը, ընտանիքի պատվի պահպանումը, տիրոջը, այս դեպքում Հայաստանի թագավորին, ծառայությունը, կյանքի գնով, եթե հարկ լինի, այս սրանք համընկնում են, բայց երկու կետ չի համընկնում։
այդ երկու կետն է ամենահետաքրքիրը, շատ անսովոր կետեր են, այն էլ բաղ միջնադարի համար, 4-րդ տարի համար, դրանք են առաջին կետը, որ հայ զինվորականը իր առաջին հանձնառությունը համարում էր իր հայրենիքի նկատմամբ, ոչ թե իր տիրոջ նկատմամբ. Ոչ իր անձի նկատմամբ. Ոչ իր անձի, իր անձը առհասարակ արհամարում է. Այստեղ մի ուրիշ հատված ես ասեմ, ասում եմ, Մանվել Սպարապետը, երբ որ մահճի իր մահվան մահճում պարկած էր և մահանում էր արդեն անմուժելի վիճակում էր, նա հավաքում է իր շուրջը Հայաստանի առաջնորդներին, թագավորին, թագուհուն, նախարարներին և ասում են մերկանում է և ինչ է ասում պատմիչը, ցույց է տալիս իր Հայաստանի համար մղված պատերազմներում իր ստացած բազմաթիվ դերքերը, ասում է դրանի մեծության չափ ողջ տեղ չէր մնացել նրա մարմնի վրա, այլ խոցված էր պատերազմների մեջ և ավելի քան 50 սպի ուներ ստացված վերքերից, նույնիսկ իր առնանթանի վրա, անգամ այն բանալով ցույց տվեց բոլորին, ուրեմն ինքն իր օրինակով Մանվել Սպարապետը, ինչպես նաև մեր շատ ուրիշ հրամանատարներ, որոնց անունները մենք գիտենք, և Վարդան Մամիկոնյանն է, և Վասակ Մամիկոնյանն է, և Վաչե Մամիկոնյանն է, և մեր թագավորներն են շատերը, իրենք իրենց կյանքով են ապացուցել այս արժեհամակարգին հավատարիմ լինելը, հավատարիմ մնալը. Ուրեմն երկու կետ, ինչպես ասացի, շատ անսովոր է, մեկը այդ, որ առաջինը հայրենիքին էր, մի բան, որ Եվրոպայում առաջացավ միայն 16-ից 20-րդ դարերում, և երկրորդը, որ արդեն ժողովրդին նրանք դիտում էին որպես միասնական ազգ, ասում ենք մերներ Քրիստոսով մկրտված ժողովրդի համար և բնակիչ երկրի բնակիչների համար, որ է ամբողջ այս ժողովուրդն էր, դարձյալ ճապոնացի սամուրայի համար ճապոնական ամբողջ ժողովուրդը, ես չգիտեմ, որ երրորդ տեղում էր, իրենց համար առաջնակարգ նշանակություն էր, անձնական պատիվ էր, տիրոջը ծառայել է նախ և առաջ, անձնական պատիվը և այլը, նույնը եվրոպացի ասպետի համար, որովհետև դեռևս հայրենիք գաղափարը իրենց մոտ ավելի ուշ առաջացավ, սա նշանակում է, որ մեր ազգային ինքնագիտակցությունը շատ ավելի վաղ է առաջացել, գիտեք, ես հիմա պատկերացնում եմ այլ հայրենակիցներին շատերին և նախորդ հարցազրույցի ժամանակ խոսեցինք այդ ստերեոտիպների մասին, շատերը հիմա քմծիծաղով կասեն, բա ինչ կորցրեցինք մենք պետությանը, և շատերը ասել են գիտեք կարդալով այս լինում, բա մենք ինչ կորցրեցինք Հայաստանի պետությունը, որովհետև անմիաբան էինք, որովհետև էլի ասեմ իրար կոկորդ էինք, կրծում չգիտեմ ինչ էինք անում, սա սխալ մեկնաբանություններ են, մենք այն ժողովուրդներից ենք, որ քաղաքացիական պատերազմ վերջի գոնե 2,500-ամյակի ընթացքում կամ 3,000-ամյակի ընթացքում քաղաքացիական պատերազմ չենք ունեցել, եղել են բախումներ ֆեոդալների միջև, կարճատև բախումներ, սակայն քաղաքացիական պատերազմ մենք չենք ունեցել, բայց նայեք, թե որքան եվրոպական ազգեր են անցել տարիներ շարունակ քաղաքացիական պատերազմի միջև։ Այդ դաշնակոմունիստը ինչեր են ժամանակ 20-ական թվերին պատերազմ։ Գիտեք, 21 թվականին շատ կարճ ժամանակով տեղ ունեցավ այդ քաղաքացիական պատերազմի նմանվող այդ բախումը, բայց դա արհեստականորեն կազմակերպվեց Մոսկվայի կողմից, արհեստականորեն, որտեղ պետք էր քաղաքացիական պատերազմ, ոչ թե առանց քաղաքացիական պատերազմի ոնց կարելի էր, և ժողովուրդն ընդվզեց, դա իսկապես այդպես է, այսինքն փետրվարին երևի պատմությունում, երևի հիմա այդ հարցերին, ուրեմն ես դրա վրա պետք է ուշադրություն դարձնել, ռուսները քաղաքացիական պատերազմ մի քանի անգամ են ունեցել, հույները ունեցել են ընդամենը մի 40 տարի առաջ, վրացիները և ադրբեջանցիները մեր աչքի առջև այնտեղ բախումները եղան, հատկապես Վրաստանը շատ տուժեց դրանից, Ադրբեջանը նույնպես, անգլիացիները, ֆրանսիացիները, գերմանացիները և այլն, մենք պետք է գնահատենք սա և հասկանանք այս ինչ ֆենոմեն է, ինչու Հայաստանը, հայ ժողովուրդը իրականում ոչ թե անմիաբան ենք մենք եղել, այլ շատ ավելի միավորված, այն, որ անմիաբան ենք, այս ստերեոտիպը ինչպես է առաջացել, դա հետաքրքիր հարց է, կորցնելով պետականությունը շատ հզոր հարվածներից, որոնք եկան արևելքից, մենք ունեինք կղերական պատմագրություն, այդ կղերական պատմագրությունը ինչպես պետք է բացատրեր և ինչպես պետք է բացատրեր այդ անկումը, նա չէր կարող ասել, գիտեք ինչ, այդ աստիճանի բարձր մակարդակի վրա չէր, որ ասել, գիտեք ինչ,
մոնղոլ թաթարները գրավեցին եւ Չինաստանի պես հզոր մեծ ահռելի մի կայսրություն, եւ Հնդկաստանը գրավեցին, եւ Ռուսաստանը գրավեցին ահռելի պետություն, եւ Իրանը գրավեցին, ապա ինչու Հայաստանը պետք է չկարողանային գրավել? Հայաստանը կործանվեց առաջին հերթին այդ հզոր ալիքից, որը պարզապես անկասելի էր, բայց մենք դիմացանք այդ ալիքին է, հետագայում անընդհատ ոտքի կանգնելով, ոտքի կանգնելով եւ այլն։ Ուրեմն մեր հայրենասիրությունը դրսևորվել է շատ վաղ։ Գիտեք, հետաքրքիր մի ուրիշ բան էլ է, որ 4-րդ դարում հայկական բանակը ունեցել է այսպիսի արժե համակարգ, այսօրվա հայկական բանակը չունի այսպիսի արժե համակարգ։ Սա բացատրելի է պատմաբանի հայացքով, եթե մենք հիմա նայենք, ինչումն է այս դարձյալ, ասեմ, այս առեղծվածը, որն է, 4-րդ բանակում կար, այսօր չկա։ Շատ պարզ է, 4-րդ դարում հայկական բանակն ուներ մինչ այդ անընդհատ գոյատևած մի քանի հազարամյա պատմություն արդեն, գոնե Ուրարտուի ժամանակաշրջանից, այսինքն Արարատյան հայկական թագավորության ժամանակաշրջանից, հայկական բանակը ներկայացնում էր միասնական Հայաստանը և անընդհատ շարունակական այսպիսի եկել հասել էր մինչև 4-րդ դարը։ Հիմա մենք Կիլիկյան թագավորության անկումից հետո կորցրեցինք հայկական բանակը, կորցրեցինք պետական մյուս կառույցները, հետագայում մի քանի անգամ կորցրեցինք դրանք վերականգնել, բայց դրանք դեռևս հայկական ազգային իսկական հաստատուն հիմքի վրա չենք կարողացել անել, որը նույնպես բնական է, ժամանակի պահանջում սա։ Եվ շարունակականություն մոնովանում։ Եվ շարունակականություն, եթե մեզ հաջողվի Հայաստանը պահպանել ևս 50 տարի, ես վստահ եմ, որ այս հարցերը բավական հաջող կլուծվեն, այսինքն մենք ժամանակ կունենանք վերագտնելու կապը հայկական քաղաքակրթության հետ։ Մենք այդ կապը կորցրել ենք Կիլիկյան Հայաստանի վերջին հայկական պետության անկումով, մենք կապը կորցրել ենք հայկական պետականության հետ։ Մենք հիմնականում հիմա պատճենում ենք ուտար տիրապետող ուժերի կառույցները, ասենք թեկուզ բանակը, թեկուզ խորհրդարանը, չէ, ես այստեղ չեմ ուզում ասել, որ մենք պետք է հիմնենք թագավորություն, թագավոր նշանակենք, չգիտեմ, ես ինչ ոչ, դա քննարկելի հարց է, ոչ ինչ քննարկելի հարց է, բայց իմ ասած ուրիշ է, այստեղ պետք է մենք ուղղակի վերագտնենք հայկական ազգային հոգեբանությանը համապատասխանող կառույցներ ստեղծենք, մերը ստեղծենք, դա կարող է լինել հայկական խորհրդարան, հայկական դեմոկրատիա, բայց որ հայկական բանակ, որը համապատասխանի հայ զինվորի հոգեբանությանը, ոչ թե համապատասխանի, ասենք, խորհրդային միության, կայսրության զինվորի հոգեբանությանը, որտեղ կանոնադրությունը նույնն է, ինչ որ ոնց որ թե խորհրդային միության զինվորը, տակտիկա ստրատեգիան տարբեր պետք է լինի, մարտավարության ռազմավարությունը, համազգիստը տարբեր պետք է լինի եւ այլն։ Ես ոչ հասկանում, արդեն քեզ ոնց են թողել գնաս այս բոլոր տեղերը, այդ չեմ հասկանում։ Այսինքն իհարկե խմբի հետ էս աշխատը, չի գիտեմ ինձ արդ գործնախարարության խորհրդական էս ինչ կարող է։ Ես պետական կառույցներից դուրս եմ եկել 94 թվականի մայիսին։ Իսկական ես դուրս եկել։ Շնորհավորում եմ։ Ես էլ ինձ եմ շնորհավորում։ Դուրս եմ եկել ինքնական փաստորեն պատերազմի ավարտով 1994 թվականի մայիս, և որևէ ցանկություն չեմ էլ ունեցել վերադառնալու, ցավոք, որովհետև պետական կառույցներն ամենակարևորն են, գիտեք, մենք այստեղ կարող ենք անհատապես ինչ-որ աշխատանքներ կատարել, բայց պետական կառույցները ամեն ինչ պիտի հասունանան Արարատյան ջան, ժամանակ արդյոք ունենք այդ հասունանալու, թե ոչ։ Ունենք ժամանակ, ժամանակը կար չէ, բայց միևնույն է պիտի հասունանա, որովհետև երբ փախ է մի բան տեղ ունենում, ավելի արդյունք ավելի սարսափելի։ Ուրեմն ես դարձա վերադառնանք մեր նախորդ հարցազրույցին, և մի երկու բառով, չէ, ես այս հայ զինվորականության պատվո վարքականանի հետ կապված ասեմ, թե ինչպես է մեկնաբանվում հայ զինվորականի կերպարը, օրինակ Արևմուտքում, մի վերջին թարմ օրինակներ է։ Նրանց կողմից։ Այո, չարիների կողմից։ Դե չանանենք, չտանք։ Պիտակ չէ, արին կա և չարին։ Անունները տանք, ովքեր գրել են, հիմա գործում ունի մեր ընկերները, գիտեն, կռունկ հայկական ինտերնետային այդ թերթը, երևի ամենատարածվածն է Միացյալ Նահանգներում,
որը ունի գրականությունը մեկնաբանելու ինչ-որ մի անկյուն, պարբերաբար հայ գրականությունը մեկնաբանվում է Ռոման Էդի Արնավուտյանի կողմից, սա չգիտեմ գուցե հորինված հասկանան էլ է, շատ անսովոր հասկանալ, արնավուտ է նշանակում, արնավուտ նշանակում է արբանացի, ինչևէ գուցե հորինված չի, իսկական հասկանուն է, գրված է, որ նա ավարտել է Մանչեսթերի համալսարանը Անգլիայում և կրունկի մշտական հայ գրականության մշտական մեկնաբանն է, Մանչեսթերի համալսարանը ավարտել կրունկում հայկական գրականությունը մեկնաբանում, և ինչն է նա մեկնաբանել, ուրեմն տեսեք, դեկտեմբերի 18-2000 թվական կրում, նա գրախոսում է Լեոյի 1904 թվականին լույս տեսած Մեսրոպ Մաշտոց գրքույկը, սա մի փոքրիկ գրքույկ է, ես ինձ մոտ ունեի ուղղակի չփնտրեմ, որովհետև լրացուցիչ ժամանակ բանկանում է, այս չափի գրքույկ է, 1904 թվականին է լույս տեսել, գիտական աշխատությունը չէ, ծանոթագրություններ, տողատակեր, այսպեսի բաներ չկան, ուրեմն գրախոսել է, ինչու, լավ, ասում թե գրախոսել է, հիմա տեսեք ինչեր է գրում նա, ասում է Լեոն միանգամայն ճիշտ կերպով խուսափում է Մեսրոպ Մաշտոցին որևէ նացիոնալիստական կամ հայրենասիրական մղումներ վերագրել, Մեսրոպ Մաշտոցն ասում է մի սովորական բառիչք, Մեսրոպ Մաշտոցը մի քրիստոնյա քահանա էր, որի գործն էր ընդամենը թարգմանել աստվածաշունչը, ես կարող եմ անգլերեն կարդալ, ասում է, Leo quite rightly avoids attributing to Mashtots any nationalist or patriotic motives. He was a Christian priest and his enterprise was inspired by an essentially narrow and self-serving ambition to secure Christianity's still vulnerable position in Armenia. Ասում է, the alphabet did create the foundation for a future national culture, but this was an indirect result of Mesrop Mashtots's narrow intentions. Բայց ասում է, սա Մեսրոպ Մաշտոցի ավելի նեղ նպատակների կողմնակի արդյունք էր, indirect result. Սա ծաղր է, հասկանում եք, սա ուղղակի զառանցանք է, հիմա որ ասենք անգրագիտություն կասենք պիտակներ են տալիս, բայց եթե երկուսին գումարած երկուս հավասարը 4, եթե մեկն ասի երկուսին գումարած 17, ուզում է գալինի Չիկագոյի համալսարանի պրոֆեսոր, ուզում է լինի Հարվարդի համալսարանի պրոֆեսոր, սա անգրագիտություն է, բայց այստեղ տեսեք միտումը ուղ է տանում, պարզվում է, որ ոչ միայն այստեղ Մեսրոպ Մաշտոցն է, ոչ անգամ Մեսրոպ Մաշտոցի համար է նա մեկնաբանել այս գիրքը, գրախոսել 100 տարի առաջ լույս տեսած գիրքը, այլ ասում է, it is true, as Leo claims, that Manikonyan was no nationalist, Վարդան Մանիկոնյան was no nationalist or patriot. Ասում է, իսկապես, ճիշտ է, ինչպես ասում է Լեոն, ինչպես պնդում է Լեոն, որ Վարդան Մանիկոնյանը ոչ ազգայնական էր, ոչ էլ հայրենասեր էր, պատրիոտ էր. Վարդան ասում է, ընդհանրապես հայ ֆեոդալական արիստոկրատիայի պրո-բյուզանդական թևի ներկայացուցիչ է. Սա մի հերթական զառանցանքը, մենք տեսանք, թե հայ զինվորականությունը առհասարակ թե ինչ արժեհամակարգ ունի, հիմա սա ասում է Վարդան Մանիկոնյանը, որը Մանիկոնյան ցեղից էր, Մանվել Մանիկոնյանի հաջորդներից էր, որը իր կյանքը զոհեց մեր սրբություններից մեկը, ասում է սա ոչ, ընդ որում ասում է Լեոն է պնդում, գիտեք ես գիրքը թերթել եմ, կարդացել եմ, ծայրեցել, Լեոն այդպիսի բան չի ասում, ոչ էլ Մեսրոպ Մաշտոցի մասին է ասում, Լեոյի գրքի մեջ կան վրիպումներ, բայց այսպիսի զառանցանք չի կրել Լեոն, ուրեմն ինչի հետ մենք գործ ունենք, մենք գործ ունենք ծրագրված կեղծիքի, ասենք տեխնիկական հետապնդական վարչության, ասենք ինչ ասենք, չգիտեմ, այդ փաստաթուղթ չունենք, որ ասենք, բայց թե ինչի հետ մենք, տեսեք, ինչու է այս գրությունը հայտնվել կրոնքում, և ես վստահ եմ, որ կրոնքը այս գրությունը կարդացել են մի քանի հազար հայեր, որոնք շատերից, որոնցից շատերը հայոց պատմության մասին գաղափարել չունեն, և կարդալով ինչ-որ մի բան նրանց գլխի մեջ գնացել է, որ Վարդան Մանիկոնյանը հայրենասեր չէ, տեսեք մեր սինգոլներին, որ ես նախորդ հանդիպման ժամանակ ասում էի խփում են, Մեսրոպ Մաշտոցը լկտի կեղծարար խաբել բայ է, բացահայտ գրված է, ոչ ոք ներողություն չի պահանջել խնդրելու
Վանից, Թոմսոնից, որ դու ներող ուտ պարտավոր ես ներողություն խնդրել այսպիսի բարերի համար, որ սա ազգային սրբությանն ես դու, վիրավորում ամբողջ ազգին ես վիրավորում, յուրաքանչյուրից, հասկանում եք, մեր ազգային արժանապատվությանն է խփել, լավ, խորենացին ուրեմն այդպիսին է, Եղիշին սպտախոս է, մեզ հետ մաշտոցը քրիստոնյա քահանայր էլ չի ասում, որ մեզ հետ մաշտոցը զինվորական է եղել, պրոֆեսիոնալ, հարճակավոր գիտնական և հանճարեղ գիտնական է եղել և մեծագույն հայրենասեր է եղել, մեզ հետ մաշտոցը մի քրիստոնյա քահանայր, Վարդան Մանիկոնյանն էլ ողով պարզումա, Վարդան Մանիկոնյանն էլ ոչ ազգայնական էր, ոչ էլ բաներ, հայրենասեր էր, հիմա տեսեք ինչն է պատճառը, պատճառը ես Հունաստանում է երբ որ կարդացի սա, եկա Հայաստան նոր հասկացա սա ինչն է, մենք 2001 թվականին սկսեցինք տոնել Վարդանանց 1550-ամյակը, ավարայրի ճակատամարտի 1550-ամյակը, ուրեմն տեսնում եք ինչ է կատարվում, ինչքան ծրագրված են գործում, նրանք տեղեկացվել են նոյեմբերին դրսում արևմուտքում, չգիտեմ որտեղ, որ Հայաստանում տոնվելու է ավարայելի ճակատամարտի 1550-ամյակը, անմիջապես քթել են ինչ-որ մի գիրք, որտեղ այսպիսի բաներ չկան, Լեոյի գիրքը, հարցակում մեր ավարայելի վրա, սիմբոլի վրա, որը մենք պատրաստում ենք մի քանի ամիս հետո տոնելու, ուրեմն տեսեք, թե որքան կազմակերպված են գործում, սա այստեղ մենք գործում ենք այսինքն ոչ թե ինչ-որ մի Էդվի Առնովությանի հետ, այլ սա համակարգ է, որը նպատակասլաց ձևով խփում է մեր ազգային հոգեբանությանը, նպատակասլաց ձևով խփում է մեզ, փորձում է նսեմացնել, մեր մեջ առաջացնել թերարժեքության բարդույթներ, որովհետև եթե մենք զրկվենք մեր բոլոր խորհրդանիշներից, տակը կպարզվի, որ մենք ոչ մի լուրջ բան մեզնից չենք ներկայացնում, հերթական բաներից մեկն ի՞նչն էր, վերջին Journal of the Society of Armenian Studies մեջ, Ջեյմս Ռասել առաջին իսկ հոդվածի մեջ, Եղիշե Չարենցին նվիրված հոդվածի մեջ, գրում է, որ Եղիշե Չարենցը հոմոսեքսուալիստ էր և բիսեքսուալ էր, առանց փաստեր ներկայացնելու, նա կարդացել է ինչ-որ Չարենցի ստեղծագործությունների մեջ, չգիտեմ ես ինչ են ինչ հատվածը, ասում եմ, չարենց ես հարվածը մեր մուս սիմբոլ։ Մի բան նշեցիր և սիրիներ, ես ուզում եմ իմ քիչ ծանրանալ սրա վրա, այստեղ պարզ է, որ խնդիրը անհատական հարց չէ, անձնական հարց չէ, այլ խնդիրը այն է, որ իսկապես կա այս արշավը, և նախ արդեն ես շատ ուրախ եմ, երջանիկ եմ, որ կենտրոնման տղաներ կան, կենտրոնման գիտնականներ կան, որոնք ունեն քաջությունը, այսօր էլ է քաջություն պետք դրա համար մի միջայլոց, հենց մեր երկրում ապրելով քաջություն է պետք դեմ կանգնելու ես աղբին, և ես դիմում եմ ազգակիցներին, մեր ազգակիցներին, սիրելիներ, մենք բոլորս, մանավանդ դուք, որ հիմա ապրում եք Միացյալ Նահանգներում, պարտավոր ենք պահանջել, որ ներողություն խնդրեն հայ ազգից այս բնակալեզները և այս մարդիկ, ովքեր պաստորեն հարվածում են մեր արմատներին այսօր, դուք երևակայում եք ինչ տեղ կունենար, եթե հանկարծ մեկը մի բան ասեր հրեաների մասին այսպիսի, ասեր հողոքոս չի եղել, լավ, կամ էլ շատ քիչ է, 6 միլիոն չի եղել, 4 միլիոն է եղել, 4 միլիոն է եղել, ասեն 6 միլիոն չի եղել, պատերազմի ինչ էյֆորիա կբարձրանա, ինչպեսի աղմուկ կբարձրանա, իսկ մենք շատ ուժերական նույնիսկ սեղաններ ենք բացում այս նույն մարդկանց համար, ոչի պատիվ տակ դրանց, որովհետև նրանք հայ անուն անգամ կամ երկու անգամ արտասանում պարգևատրեցին, ցմահս անդամ դարձրեցին ինչ-որ հայկական հետազոտությունների ասոցիացիայի և պարգևատրեցին Կլոյանի, թե չգիտեմ ինչոյանի անվան մի մրցանակով։ Սա զավեշտ է, սա զավեշտ է, սա դարձյալ ինձ հիշեցնում է Խրշ Պարոնյանին, ես Պարոնյանի ինչ դիպուկ էր ասում ես բոլորի մասին, այդ խրճու կրակության, այդ ողորմելիության նկարագրությունը, որ շրջակապ է անում Պարոնյանին, նայեք սիրելիներ, բավական է, սա պիտի վերջտրվի, թեև ես տեսեք ասում եմ ձեզ սրտի ցավով, որովհետև հենց այստեղ Հայաստանում էլ այդ բանը պաստորեն տեղի չի ունենում իր բարձր մակարդակով, եթե ասենք Արմենի պես գիտնականները աշխատում են, տքնում են ինչ-որ բան անելու, բայց սա պիտի դրվի պետական մակարդակի վրա, իրենց սա պիտի լինի պետական քաղաքականություն, և ով է թույլ տվել իմ ազգի արժանապատվությանը դիպչել, ով է թույլ տվել իմ պատմությանը դիպչել անպատիժ, ո՞վ ասեց այսպիսի բան։
Մտածի գետուղությամբ իմ իջալես համարը կրտնեմ, հիմա եթե թուք մատիտ վերցել եք, կրտնեմ։ Հիմա է իմելը, որով հետո։ Իմելը դուք ասեց երկար է, ես գրում AAIVAZIA@aua.am Միան կամ էլ ասոր, որպսի... AAIVAZIA@aua.am Հորոշոր է։ Ես կուզեի այս մի քիչ տխուր թեման թողնենք, գիտեք, գիրքը գրված է, ավելի լավ է ուծե ընդհերցեն գիրքը, որ բանավոր ներկայացնել, ես յուրաքանչյուր էջում տալիս եմ մի քանի ծանոթագրություն էջերով, թարգմանություններով, անգլերեն բնագրերով, թե ինչեր են գրված, ավելի լավ է թողնենք այս տխուր թեման, մի երկու խոսք ասենք ազգայնականության վերաբերյալ մայրենի լեզվի ազդեցությունը ինչպիսին է եղել։ Ուրեմն, մինչև դրան անցնելը մի փոքր ասեմ, որ այսօրվա դրության նույն Միացյալ Նահանգներում ազգայնականությունը հաճախ սկսում է դասվել որպես դրական երևույթ նաև։ Խոշորագույն սոցիոլոգներ, ես այս գրքում նշել եմ երկու անուն, Մորիս Ջանովիչը, օրինակ, ամերիկյան ռազմական սոցիոլոգիայի հիմնադիրը, կարելի է ասել, եւ քաղաքացիական գիտակցության խոշորագույն հետազոտող, պարզապես գրում է, ասում է, գիտեք ինչ, մենք ազգայնականության վրա այնպիսի մի հարցակում գործեցինք, որ հայրենասիրությունն էլ տուժեց, սպասեք, այս ինչ ենք անում, չէ՞ որ մենք իմ զինվորներ ունենք, բանակ ունենք, նրանց էլ է հայրենասիրություն պետք, այսինքն հայրենասիրությունը և ազգայնականությունը այնքան փոխ կապակցված են, որ չի կարելի դա ազգայնականությունը միայն բացասրել։ Բայց հայրենիքը իրենց համար այլ բան է, ազգ ուրիշ բան է, դու ամերիկացին ազգ չունի իրենց։ Ինչերից է, մեկ ուրիշ խոշոր սոցիոլոգ, որի անունը սոցիոլոգիայի ուսանողները կիմանան, Լուիս Գրիսբերգը, որին անձամբ ճանաչում եմ Սիրակուզի համալսարանից, տարանջատում է, ավելի հեռուն է գնում, նա տարանջատում է ազգայնականության դրական և բացասական կողմերը, տալիս է ազգայնականության 5 դրական կողմ, ես հիմա չեմ ուզում ընթերցել դրանք, դարձյալ այստեղ և անգլերեն հայրեն բնագրերով կա։ Հիմա անցնելով դարձյալ ազգայնականության երևույթին հետազոտությանը, համեմատելով հայկական և եվրոպական սկզբնաղբյուրները, հետաքրքիր հետևությունների ենք հանգում։ Շատերը մեր հեռուստադիտողներից, ովքեր ավարտել են Երևանում դպրոցները, կամ ռուսական, թե ռուսական, թե հայկական դպրոցները, կհիշեն, Վարդան, դու էլ կհիշես երևի, մեր ուսուցիչների, ռուսաց լեզվի ուսուցիչների ասացը, որ Տուրգենևը, թե Լոմոնոսովն ասել է, թե գիտեք ինչ, ֆրանսերենը կանանց հետ խոսելու համար լեզու է, գերմաներենը թշնամիների հետ խոսելու համար է, իտալերը չեմ անում ինչ, անգլերենը բիզնեսի, իսկ ռուսերենը այդ բոլոր լեզուները կարող է իր մեջ ամփոփել և… Լոմոնոսովն է գրգռված է գրել, որ ունի իսպաներենի չգիտեմ սա, հնարին ես ինչ է սա… Հետո Տուրգենևը, այո, սկզբնաղբյուրը Լոմոնոսովն է, հետագայում Տուրգենևը մի քիչ մեր խմբագրել էր, նոր բաներով էր ներկայացել։ Իսկ Ֆելինին ասում էր, իսկ երբ որ Վարսավիրը սափելիս գերեզը կտրում է, միայն մարին լեզուն եմ գործածում։ Ահա, ուրեմն, սա ասվել է 1855 թվականին է Լոմոնոսովն ասել, և հետաքրքիր է, որ սա մեր դպրոցներում ով որ անցել է, չի մոռանում։ Էֆեկտիվ ռոպագանդայի միջոց է, թե ինչքան հզոր է ռուսաց լեզուն։ Արևադ ռուսական ընկերություն է ձոնը։ Ուրեմն, իմ հետազոտությունը բացահայտեց, որ Լոմոնոսովից առաջ նմանատիպ մի բան ասել են մի անգլացի 1595-96 թվականներին, Ռիչարդ Քարյու անվան, գրեթե նույն բանը, բայց անգլերենի մասին, ասում է, ֆրանսերենը այսպիսին է, իտալերենը այսպիսին է, գերմաներենը, հոլանդերենը, բոլորին ինչ-որ բնութագրումներ է տալիս, հիմնականում բացասական բնութագրումներ, վերջում ասում է, բայց անգլերենը այս բոլորի ամենալավն է իր մեջ հավաքել, քաղցրահամն է ամենա և լավագույն լեզուն է, լավ, պարզվում է, որ անգլերենից բացի մի ֆրանսացի էլ ֆրանսերենի մասին է ասել, մի քիչ ավելի վառ շրջանում, նույն տիպի բանով, որ ֆրանսերենը լավագույն լեզուն է, սա արդեն ազգայնականության դրսևորումներ են, վառ դրսևորումներ են, երբ սկսում ես քո լեզուն գերադասել մյուս բոլոր լեզուներից։ Հիմա, որ դուրս գանք փողոց Երևանը հարցնենք, ոչ ոք չի իմանա, թե մենք մեր լեզվի մասին երբ ենք ասել,
ինչ ենք ասել նմանատիպ ինչ-որ արտահայտություն ասենք, թե ոչ, սա հասկանալի է, որովհետև հնարավոր չէ սովետական միության օրոք ասենք ասել, որ 5-րդ դարում Ելիշեն համեմատել է հայերենը 9 լեզվի հետ. Ինչ ոս կարծես է դատված են։ Սիրով, համեմատել է 9 լեզվի հետ և տեսեք, թե ինչ է ասել։ Ասում է Ելիշեն, ուստի մի իր ոչ վարդանած պատերազմ երկի մեջ, այլ մեկ ուրիշ, մեկնողական բնույթի սոցիոլոգիայի ուսանողները կիմանան, Լուիս Կրիսբերգը, որին անձամբ ճանաչում եմ Սիրակուզի համալսարանից, տարանջատում է, ավելի հեռուն է գնում, նա տարանջատում է ազգայնականության դրական և բացասական կողմերը, տալիս է ազգայնականության 5 դրական կողմ, ես հիմա չեմ ուզում ընթերցել դրանք, դարձյալ այստեղ և անգլերեն հայերեն բնագրելով կա։ Հիմա անցնելով դարձյալ ազգայնականության երևույթին, հետազոտությանը, համեմատելով հայկական և եվրոպական սկզբնաղբյուրները, հետաքրքիր հետևությունների ենք հանգում։ Շատերը մեր հեռուստադիտողներից, ովքեր ավարտել են Երևանում դպրոցները, կամ ռուսական, թե ռուսական, թե հայկական դպրոցները, կհիշեմ, Վարդան, դու էլ կհիշես երևի, մեր ուսուցիչների, ռուսաց լեզվի ուսուցիչների ասացը, որ Տուրգենևը, թե Լոմոնոսովն ասել է, թե գիտեք ինչ, ֆրանսերենը կանանց հետ խոսելու համար լեզու է, գերմաներենը թշնամիների հետ խոսելու համար է, իտալերենը չեմ անում ինչի, անգլերենը բիզնեսի, իսկ ռուսերենը այդ բոլոր լեզուները կարող է իր մեջ ամփոփել և… Լոմոնոսովն է գրակցված էր, որ ունի իսպաներենի չգիտեմ սա, ռումանիայի ասի ինչ ֆրանսերենի… Այո, սկզբնաղբյուրը Լոմոնոսովն է, հետագայում Տուրգենևը մի քիչ մեր խմբագրել էր, նոր բաներով էր ներկայացրել։ Իսկ Ֆելինին ասում էր, իսկ երբ որ Վարսավիրը սափրելիս գերեզմանս կտրում է, միայն մարինի լեզվն եմ գործածում։ Ահա, ուրեմն, սա ասվել է 1755 թվականին է Լոմոնոսովն ասել, և հետաքրքիր է, որ սա մեր դպրոցներում ով որ անցել է, չի մոռանում։ Էֆեկտիվ պրոպագանդայի միջոցը, թե ինչքան հզոր է ռուսաց լեզուն։ Անհավատ ռուսական անկախություն ունեցողը։ Ուրեմն, իմ հետազոտությունը բացահայտեց, որ Լոմոնոսովից առաջ նմանատիպ մի բան ասել են մի անգլիացի 1595-96 թվականներին, Ռիչարդ Քարյու անվան, գրեթե նույն բանը, բայց անգլերենի մասին, ասում է, ֆրանսերենն այսպիսին է, իտալերենն այսպիսին է, գերմաներենը, հոլանդերենը, բոլորին ինչ-որ բնութագրումներ է տալիս, հիմնականում բացասական բնութագրումներ, վերջում ասում է, բայց անգլերենը այս բոլորի ամենալավն է իր մեջ հավաքել, քաղցրահամն է ամենա և լավագույն լեզուն է, լավ, պարզվում է, որ անգլերենից բացի մի ֆրանսացի էլ ֆրանսերենի մասին է ասել, մի քիչ ավելի վաղ շրջանում, նույն արտահայտությամբ, նույն տիպի բանով, որ ֆրանսերենը լավագույն լեզուն է, սա արդեն ազգայնականության դրսևորումներ են, վառ դրսևորումներ են, երբ սկսում ես քո լեզուն գերադասել մյուս բոլոր լեզուներից։ Հիմա, որ դուրս գանք փողոց Երևանում հարցնենք, ոչ ոք չի իմանա, թե մենք մեր լեզվի մասին երբ ենք ասել, ինչ ենք ասել, նմանատիպ ինչ-որ արտահայտություն ասել ենք, թե ոչ, սա հասկանալի է, որովհետև հնարավոր չէ սովետական միության օրոք ասենք ասել, որ 5-րդ դարում Ելիշեն համեմատել է հայերենը 9 լեզվի հետ. Ինչ ոս կարծես է դատված է։ Սիրով, համեմատել է 9 լեզվի հետ և տեսեք, թե ինչ է ասել։ Ասում է Ելիշեն, ուստի մի իր ոչ վարդանած պատերազմ երկի մեջ, այլ մեկ ուրիշ, մեկնողական բնույթի աշխատության մեջ է Ելիշեն ասում, Արարատից մեկնության մեջ, ասում է, մի խոշոր լեզվի տրոհումից, նկատի ունի Բաբելոնի աշտարակար շինությունից հետո առաջացած լեզուները, գեղեցկաբանություն առաջացավ, հույնի լեզուն փափուկ է, հռոմեացունը սաստիկ, հոնինը սպառնական, ասորունը աղաչական, պարսկինը պերջ, ալանինը գեղեցկազարդ, գոթինը ծաղրական, եգիպտացունը կարծես մի ծածուկ և խավար տեղից լսվի, հնդիկինը ճրվրացող, իսկ հայինը համեղ է և կարող է բոլոր լեզուներն իր մեջ ամփոփել։ Ուրեմն, նույն բանն ասվել է, բայց արդեն 5-րդ դարում։ Վերջին ուսումնասիրությունները ազգայնականության, որոնք տարվել են Արևմուտքում, ցույց են տալիս, որ մայրենի լեզվի նկատմամբ ահա այսպիսի սերը, այսպիսի պաշտամունքը առաջանում է ազգի առաջացմանը զուգընթաց։ Սա նշանակում է, որ մեզ մոտ ազգը արդեն 5-րդ դարում առաջացել է,
անգլիական ազգն առաջացավ նույն արևմտյան մեկնաբանների տեսակետով 16-րդ դարում, ռուսական ազգը առաջացավ 17-18-րդ դարերում, գուցե 18-19-րդ, ֆրանսիական ազգը դարձյալ նույն արևմուտքի կարծիքով բավական ուշ է առաջացել, օրինակ ասում են նույնիսկ ֆրանսիական հեղափոխությունից հետո էլ Ֆրանսիայում ապրող բնակիչների մեծամասնությունը իրեն չեն համարում ֆրանսիացի առաջին հերթին, այլ համարում Գասկոնիայի, Շամպայնի, Բուրգունդիայի ներկայացուցիչ, հետո չմոռանանք, որ ֆրանսերեն լեզուն նախ եւ առաջ Փարիզի լեզուն էր, հետագայում այն տարածվեց ամբողջ Ֆրանսիայի վրա 17-18-րդ դարում։ Հայաստանի պարագայում մենք թեև մեզ ծանոթ է Գերուշեի ասածը 5-րդ դարում, բայց Հայաստանի պարագայում մենք սա կարող ենք շատ հետ տանել թվականը, որովհետև անպայման պարզապես 5-րդ դարում առաջացավ Այլուբենը և անմիջապես ծնունդ դարձավ այսպիսի, մենք ունենք գրավող տեղեկություններ այդ մասին։ Եղիշեից բացի այսպիսի բաներ ասել են մեր շատ հեղինակներ։ Ես ինչի մասին եմ ասում, ոչ թե անպայման հետ տանելու համար, եւ ի դեպ խոսքը եւ վերաբերում է հետ տանելուն, ես նկատում եմ քրոնոլոգիան, որ շատ կարեւոր է այս հարցերում։ Շատ հաճախ այս պատմաբանները եւ այլն մի կողմ են դնում քրոնոլոգիան, զարմանալի մի բան։ Եթե ասենք խոսում ես, եթե ասենք շումերների մասին, եւ այնտեղ ասում են, որ գիտեք ինչ, հիթիտները կամ հուրիները նրանցից շումերներից վերցրեցին իրենց մշակույթը, ինչդեռ սա հակառակ պրոցեսն է, որ վերևից լեռնաշխարից իջան շումերները, բայց ինչու են այսպես ասում, որպեսզի նրանց հետո հանի սեմական, սա Զաքարիասի չնի, եթե ծանոթ ես դրան, այդ հեղինակին, և ասում է դրանցից թխեցին պարզապես, թխեցին, ուղղակի վերցրեցին, իսկ երբ գալիս է 1905-ը տարբերանի պարագային, ասում է, որ հետաքրքիր նմանություններ կան այս երկուսի մեջ, երբեմն չհասկացա, նրանք թխում էին, իսկ այստեղ նմանություն կա։ Ես դիտի նկատի, որ քրոնոլոգիայի հարցը, դու շատ ավելի ուշ շրջանի մի բանը նմանություն ես անվանում, իսկ նա, երբ որ միասին են եղել, կամ մի քիչ ռիսկ ավելի վաղ է եղել քո ասածը, սա համարում ես թխել։ Հիմա, ասած ինչի մասին է, որ հայ ժողովրդի մասին, հայ լեզվի մասին, ասված է դեռևս շատ հնուց, որ սա միալեզու, միատար, լեռնաշխարհում միատար էր, սա հայ լեզուն էր իշխում այս լեռնաշխարհում։ Այդ իշխելու վերաբերյալ մենք ուրիշ լավ համեմատություն է անցկացնում Փաստոս Բյուզանդը, այսինքն համեմատություն չի անցկացնում, մենք ենք անցկացնում համեմատությունը եվրոպական սկզբնաղբյուրների հետ։ Փաստոս Բյուզանդը 5-րդ դարում գրում է, որ հայոց լեզուն սահմանում է, կամ Հայաստանը սահմանում է որպես հայոց լեզվի ամբողջ աշխարհ, հայոց լեզվի թորգոմական աշխարհ, այսինքն սա մի աշխարհ էր, որտեղ տիրապետում էր հայոց լեզուն։ Նման մի բան մենք հանդիպում ենք, օրինակ 19-րդ դարում գերմանացի մի հեղինակ Էրնեստ Մորից Արնտը նույն տիպի մի բնութագրություն է տալիս գերմաներին, ասում է, սա գերմաներենի տիրապետության տակ գտնվող աշխարհ է, և լեզվի նշանակությունը իսկապես շատ-շատ մեծ ազգային ինքնության պահպանման համար, ցավոք այս վերջին տասնամյակներում առաջինը ինչ որ կորցնում ենք մենք, դա լեզուն է, եւ հազվածը լեզվին է տրվում, եւ լեզուն կորցնելուց հետո բնական է, ասենք, դարձյալ պատմությունը պետք է գնա մեր սփյուռքահայ բարեկամ ազգակիցը, որը կարող է նվիրված հայ լինել, պետք է գնա կարդա ոչ թե հայերեն լեզվով ստեղծված գրականություն մշակույթ, այլ պետք է գնա կարդա դարձյալ Ռոբերտ Թոմսոնի թարգմանած, ասենք, Մովսես Խորենացու հայոց պատմությունը, որի վերնագիրն էլ է կեղծված, ոչ թե հայոց պատմությունը թարգմանել Թոմսոն, այլ թարգմանել է, այսինքն հայոց պատմությունը ոչ թե Հայաստանի պատմությունը թարգմանել, History of Armenia, ինչպես մինչև նրա թարգմանությունը բոլոր թարգմանիչներն այդպես են թարգմանել, այլ թարգմանել է History of the Armenians, հայերի պատմությունը, Հայաստան որպես այդպես ինչ Հայաստան, Թուրքիա, թուրքական պատմագրության կանոնների համաձայն է թարգմանել, ավելի վատ է վարվել, օրինակ, Ղազար Փարպեցու պատմության հետ, Ղազար Փարպեցու պատմությունը, որ կոչվում է հայոց պատմություն, բացում ենք Թոմսոնի թարգմանությունը, ահա դիտ խուսաթերթին գրված է Ղազար Փարպեցի պատմություն, հայոցը չկա, համբաց է, ինչի պատմություն, այսինքն վերնագիրն է կեղծված, նույն բանը Զիա Բունիաթովը արել էր Կիրակոս Գանձակեցին ռուսերեն թարգմանելուց, և մեր գիտնականներն այստեղ մեծ աղում բարձրացրեցին, բասակ եղջիկ է, ինչպես ես համարձակում Իստորիա Արմենի չթարգմանել, թարգմանում ես Իստորիա, Կիրակոս Գանձակեցու երկը,
բայց երբ որ Ռոբերտ Թոմսոնին է հասնում արևմտյան ինչ-որ գիտնականի է հասնում, այստեղ ինչպես կարելի, այստեղ չգիտեմ ինչ է կատարվում մեր մտավորականության հետ, զարթնում է նրանց մեր չգիտեմ ինչ վախի, թե օտարամոլության ինչպիսի ալիքներ են բարձրանում նրանց մտքում։ Սա կարևոր է, սիրելին է, սա կարևոր է, ուրեմն Հայաստանի պատմության լուսաբանումը ամերիկյան պատմագրության մեջ։ Խնդրեմ, հիշեցնեմ իմ զրուցակիցն է պատմաբան քաղաքագետ, Երևանի մատերադարանի գիտաշխատող, ավագ գիտաշխատող Արմեն Այվազյանը, նաև ամերիկյան համալսարանի գիտաշխատող։ Ինչ երկու րոպե ունենք, անցավ ժամանակը։ Համեմատ։ Լավ, Արմեն ջան, շատ գեղեցիկ, ուրեմն ամփոփ ենք արի, երկու խոսքով խոսում ամփոփի ազգայնականությունը, ինչու հայը պետք է ազգայնական լինի, ինչու։ Ուրեմն դարձյալ ազգայնականությունը եկեք չհասկանանք այնպես, ինչպես եթե նրանք, ովքեր դիտում են, ապրել են սովետական միությունում, մտածողությունն այն է, նացիոնալիստ, միանգամից ինչ-որ բացասական բաներ են գալիս։ Չէ, ազգայնական ասելով մենք նկատում ենք հայրենասեր, մի մարդ, որը իր ազգի շահերի տեսանկյունից է դիտում քաղաքական զարգացումները, տարածաշրջանային, համաշխարհային, ներքին քաղաքականության զարգացումները, և առաջնություն է տալիս իր ազգի շահերին, ավելին, քան իր գուցե սեփական շահերին։ Սա է ազգայնականությունը, սա դրական երևույթ է, եթե այն չի վերաճում, ասենք, օտար ազգերի ճնշումներին, եթե չի վերաճում օտարի հողը գրավելու, օտարի տունը մտնելուն և այլն, գիտեք, բռնարարքներին և այլն, այսպիսի բաները արդեն ազգայնականություն չեն, դրանց պետք է ուրիշ անուն տալ, դա ազգայնամորություն է, այսինքն շովինիզմ, դա ռասիզմ է, դա քսենոֆոբիա է, չգիտեմ ինչ է, իսկ ազգայնականությունը, հատկապես հայկական ազգայնականությունը, դա սովորական հայկական հայրենասիրությունն է, գումարած համակարգված գաղափարները, գաղափարախոսությունը։ Ուրեմն սիրելիներ, այսպես ասենք, ես, Արմեն ջան, հայ ազգայնական եմ, հպարտ եմ դրանով, քո պարագային ինչպես է։ Դե կարծում եմ արդեն հաղորդման ընթացքում ամեն ինչ պարզ է։ Շատ լավ, սիրելին է, շնորհակալություն Արմեն այս հետաքրքրությունի համար, Աստված քեզ ուշ կարողություն տա, որպեսզի ավելի բեղմնավոր լինի աշխատանքը, թեև արդյունահագին աշխատանք ես արել, իսկ մեր սիրելիներին նշենք, որ հետաքրքիրը լինի, ձեր բերեք այս գրականությունը և ընթերցեք, անպայման, որպեսզի ծանոթ լինեք այդ խեղաթյուրումներին, որոնք կատարվում են այսօր մեր նկատմամբ, մեր պատմության և ընդհանրապես մեր նկատմամբ, դա կարևոր է։ Ինչև է, սիրելիներ, Աստված բոլորից հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, իսկ մինչ այդ հպարտում ենք, որ մենք հայ ազգայնական ենք, սիրելիներ, ազգայնականությունն է միակ հակաթույնը այսօրվա գլոբալիզմի դեմ, Աստված բոլորից հետ, սիրելիներ, շնորհակալություն։